Նախ սիրելի լրագրողներ, սիրելի քաղաքացիներ, մեզ ուղիղ եթերում կամ հետագայում լսող սիրելի հայրենակիցներ, մեր երկիրը հայտնվել է աղետալի վիճակում։ Եվ այս աղետալի իրավիճակը ենթադրում է, որ պետք է իրականացվեն հրատապ գործողություններ կանխելու համար մեր պետության վերջնական կործանումը։ Այսօր մեր հայրենիքի մի շարք բնակավայրերի բնակիչներ ուղղակի կանգնած են տեղահանման վտանգի առաջ։ Բայց պատմության մեջ սա բացառիկ տեղահանում է, որովհետև ստացվում է, որ խաղաղ պայմաններում Հայաստանի իշխանությունների կողմից հայ մարդիկ տեղահանվում են իրենց բնակավայրերից։ Իսկ մինչև հիմա մեզ հայտնի է, որ հայերը տեղահանվել են և բնաջնջվել են թուրքերի կողմից։ Հիմա առաջին անգամ հայերը տեղահանվում են Հայաստանի իշխանությունների կողմից։ Եվ ընդ որում դա իրականացվում է առանց որևէ թղթի, առանց որևէ պայմանագրի, առանց որևէ իրավական ակտի։ Ուղղակի մի հատ ճանաչված պետության ճանաչված նախարար, որը ճանաչված է քրեական գործերում իրեն ներկայացված բազմաթիվ մեղադրանքներով, գնում է հայկական բնակավայրեր ու հայտարարում է մարդկանց, ասում է, մինչև օգոստոսի 25-ը դուրս եկեք ձեր տներից։ Մեկը չի հարցնում դրան, որտեղ ա դա գրած, ինչի համար ես պետք է իմ տնից դուրս գամ, ինչ ա եղել, ինչ կարգավորում գոյություն ունի։ Եթե դա նոյեմբերի 9-ն է, ճիշտ հակառակը, նոյեմբերի 9-ը ասում է, որ գոյություն ունի Լաչինի միջանցք, որի նկատմամբ Ադրբեջանը ունի անվտանգություն ապահովելու պարտավորություն, և ռուսական խաղաղապահներ, որոնք պետք է երաշխավորեն այդ անվտանգությունը։ Սա է միակ իրավական կարգավորումը, որևէ այլ բան գոյություն չունի։ Եվ այս իրավիճակում ուղղակի սպասել, թե երբ են մեզ յուրաքանչյուրիս հանելու մեր տներից Հայաստանի մյուս քաղաքներից, մյուս բնակավայրերից, ուղղակի անթույլատրելի է։ Եվ պետք է իրականացվի, ես խնդրում եմ մեր քաղաքացիների աջակցությունը, նոր շարժում, որը պետք է կոչվի անկախության շարժում։ Այն պետք է սկսվի 2022 թվականի օգոստոսի 23-ից, Հայաստանի անկախության հռչակագրի ընդունման օրվանից, և պետք է ավարտվի սեպտեմբերի 21-ին, Հայաստանի անկախության ընդունման օրը։ Այսինքն սեպտեմբերի 21-ին ամենաուշը Նիկոլ Փաշինյանը այլևս չպետք է լինի Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ուրեմն իմ ձեռքի տակ է այս հաստատուղթը, այն կոչվում է հռչակագիր Հայաստանի անկախության մասին։ Այս հաստատուղթը ընդունվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին առաջին գումարման Գերագույն խորհրդի կողմից։ Այս հաստատուղթը անփոփոխելի հաստատուղթ է, այսինքն հնարավոր չի գոյություն չունի որևէ մարմին, որը այս հաստատուղթի մի տառը անգամ փորձի փոփոխության ենթարկել։ Սա մեր պետության հիմնադիր հաստատուղթն է, սրանով հիմնադրվել է գոյություն ունեցող Հայաստանի Հանրապետությունը։ Այս հաստատուղթը նաև հանդիսանում է Հայաստանի իրավական հիմքը, մեր սահմանադրությունը, իր նախաբանում հղում է անում անկախության հռչակագրին։ Այսինքն չի կարող լինել որևէ օրենք մեր երկրում, որը հակասի անկախության հռչակագրին։ Հիմա ինչ իրականություն մենք ունենք։ Ազատ երկիր, ժողովրդավարական երկիր, ազատ խոսք, և հնարավոր են գտնվել մարդիկ, օրինակ Նիկոլ Փաշինյան, Անդրանիկ Քոչարյան, Վիգեն Խաչատրյան, չգիտեմ, Գուրգեն Արսենյան, Խաչատուր Սուքյասյան, մարդիկ, ովքեր կարծիք ունենան, որ կարող է Արցախը լինել նաև Ադրբեջանի կազմում, մարդ են, կարող է նաև դենց են մտածում։ Ազատ խոսքի դարաշրջանում ամեն մարդ կարող ունենա ազատ կարծիք և դա արտահայտելու հնարավորություն։ Բայց այդպիսի մարդիկ, այդպես մտածող մարդիկ երբեք Հայաստանում ոչ հիմա,
ոչ 100 տարի հետո, ոչ 200 տարի հետո Հայաստանում որևէ հանրային պաշտոն զբաղեցնելու իրավունք չունեն, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է, որպեսզի Արցախը միավորվի Հայաստանի հետ։ Այս պետությունը դրա համար է ստեղծվել։ Մեր անկախության հռչակագիրը իր հերթին հղում է անում Հայաստանի Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի 1989 թվականի համատեղ որոշմանը, որը նախատեսում է Արցախի միավորումը Հայաստանի հետ։ Եթե որևէ պաշտոնյա Հայաստանում այլ կերպ է մտածում, նա այս երկրում պաշտոն զբաղեցնելու իրավունք չունի։ Կարող են լինել մարդիկ, ովքեր մտածեն, որ ցեղասպանություն տեղի չի ունեցել, դες բան չկա։ Կարող են լինել մարդիկ, բայց այդպիսի մարդիկ այս երկրում երբևէ պաշտոն զբաղեցնելու իրավունք չունեն, որովհետև այս պետությունը ստեղծվել է, որպեսզի հետևողական ջանքեր գործադրի Օսմանյան կայսրությունում եւ Արևմտյան Հայաստանում 1915 թվականին հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ դատապարտման ուղղությամբ։ Սրա համար է ստեղծվել այս պետությունը։ Հիմա երբ որ մենք համեմատում ենք Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, նրա գործունեությունը անկախության հռչակագրի հետ, ստացվում է, որ Հայաստանում իշխանություն գոյություն չունի, այսինքն այս պետությունը, որը ստեղծվել է այս խնդիրների լուծման համար, չունի իշխանություն, որը լուծում է այս խնդիրները։ Այսինքն Հայաստանում հիմա իշխանություն գոյություն չունի, հետևաբար դրա դեմ չի կարելի պայքարել որպես իշխանության դեմ պայքար, որպես ընդդիմության գործողություն, կամ մի հրոսակախում, մի թշնամախում, որը զավթել է մեր պետության իշխանությունը եւ այն թշնամաբար ծառայեցնում է օտարների շահերին, ընդ որում այդ իշխանությունը զավթել է խափեությամբ։ Ես հիմա խնդրում եմ ձեր համբերությունը, որպեսի մեջ բերեմ Վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանի ելույթը ազգային ժողովում, երկու հատվածներ, 2018 թվականի մայիսի 8-ին, երբ որ նա հավակնում էր ընտրվել վարչապետի պաշտոնը։ Այսօր մեզ բերում են Փաշինյանի խոսքը։ Հայոց արժանապատվության միջնաբերդի Շուշի ազատագրման 16-րդ տարեդարձն է, եւ ես նախև առաջ ուզում եմ բոլորի շնորհավորել այդ դարակազմիկ եւ շրջադարձային հաղթանակի առիթով։ Մեծ խորհրդանիշ կա նրանում, որ Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության դե յուրե հաղթանակը պետք է արձանագրվի հենց այսօր Շուշիի ազատագրման տարեդարձի օրը։ Շարունակում է վարչապետի թեկնածու։ Հայաստանի քաղաքացին եւ հայ ժողովուրդ այսօր ոգևորված են նույնքան, որքան Շուշիի ազատագրման օրերին։ Հայաստանի քաղաքացին եւ հայ ժողովուրդ այսօր հաղթանակած են նույնքան, որքան Շուշիի ազատագրման օրերին։ Հայաստանի քաղաքացին եւ հայ ժողովուրդ այսօր առավել քան երբեւե վստահություն ունեն դեպի ապագան եւ հավատում են սեփական ուժերին, Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը զարմացել ու հյացրել է ամբողջ աշխարհին։ Հետո շարունակում եմ։ Եվ սա մի բացառիկ հնարավորություն է, որ մենք պետք է ծառայեցնենք մեր ժողովրդի, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության շահերին, անշրջելի եւ անառարկելի դարձնենք Շուշիի ազատագրման եւ ընդհանրապես 90-ականներին մեր ժողովրդի մղած ազատագրական պայքարի արդյունքները։ Եվ հիմա այս բարձր ամբիոնից, որպես Հայաստանի ժողովրդի կողմից առաջադրված վարչապետի թեկնածու, ուզում եմ սիրո եւ զորակցության ուղեր ցղել Արցախի Հանրապետությանը եւ նրա հերոսական ժողովրդին։ Սիրելի արցախցիներ, համոզված եղեք, որ Հայաստանում տեղի ունեցած սիրո եւ համերաշխության հեղափոխությունը ոչ միայն որևէ վտանգ չի պարունակում, այլ նորանոր հնարավորություններ է բացում Արցախի ժողովրդի եւ Արցախի պետության համար։ Հասկանում եք, ինչ խոստումներով է Նիկոլ Փաշինյանը եկել իշխանության եւ ստացել ազգային ժողովի վստահությունը։ Սա համազգային եւ համաժողովրդական զարթոքին բացառիկ ժամ է, եւ ինչպես 88 թվականի համազգային շարժման հանգեցրեց Արցախի դեֆակտո ինքնորոշմանը, հայկական հեղափոխության արդյունքը ի վերջո լինելու է Արցախի ինքնորոշման դե յուրե միջազգային ճանաչումը։ Այսօր առավել քան երբևէ մենք մոտ ենք այդ նպատակների իրագործմանը,
որովհետև մեր համախմբում ու լավատեսությունը հիրավի զորավոր ուժ է, իսկ Հայաստանի քաղաքացուն եւ հայ ժողովուրդը համախմբված են լավատես, հզոր Հայաստանում, Սփյուռքում եւ Արցախում։ Այսինքն, այս ելույթը ամբողջությամբ համապատասխանում է Արցախ անկախության հռչակագրի դրույթներին։ Այսինքն 2018 թվականին նա եկել է իշխանության Հայաստանի Հանրապետությունում, բայց հիմա նա կործանել է Հայաստանի Հանրապետությունը, որովհետև շեղել է մեր պետությունը իր հիմնարար սկզբունքներից։ Նայեք ինչ է ասում սա հայոց ցեղասպանության մասին։ Մենք հավատարիմ ենք հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ դատապարտման գործընթացին, քանզի համոզված ենք, որ միայն ոչիրի ճանաչման միջոցով հնարավոր է կանխարգելել նման հանցագործությունները մարդկության դեմ հանցագործությունների եւ ցեղասպանությունների կանխարգելման ուղղությամբ Հայաստանը շարունակելու է առաջամարտիկի դեր խաղալ։ Այս դրույթը ամբողջությամբ համապատասխանում է անկախության հռչակագրի 11-րդ կետի պահանջներին։ Իսկ ինչ են հիմա անում? Համաձայն են Թուրքիայի նախանշած նախապայմաններին, որ Հայաստանը պետք է հրաժարվի հայոց ցեղասպանության ուղղությամբ ջանքեր գործադրելուց, որպեսզի իրականացվի հայ-թուրքական հաշտեսման գործընթաց։ Սա այն դեպքում, երբ որ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանը ժամանակին քննության առնելով հայ-թուրքական արձանագրությունները, որոնք ստորագրվել էին Ցյուրիխում, դրանց վերաբերյալ կայացրել է 2010 թվականի հունվարի 12-ի ՍԴՕ գիծ 850 որոշումը, որտեղ հստակ նշված է հետևյալը, 5-րդ կետ։ Սահմանադրական դատարանը գտնում է նաև, որ Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի Հանրապետության միջև հարաբերությունների զարգացման մասին արձանագրության դրույթները Հայաստանի Հանրապետության օրինաստեղծ և իրավակիրառական պրակտիկայում, ինչպես նաև միջպետական հարաբերություններում չեն կարող մեկնաբանվել ու կիրառվել այնպես, որը քահակասի ՀՀ սահմանադրության նախաբանի դրույթներին և Հայաստանի անկախության մասին հռչակագրի 11-րդ կետի պահանջներին։ Այսինքն չի կարող գոյություն ունենալ որևէ գործընթաց, որևէ որոշում, որը կարող է հակադրվել անկախության հռչակագրի դրույթներին։ Սիրելի հայրենակիցներ, 2022 թվականի օգոստոսի 23-ին լրանում է անկախության հռչակագրի ընդունման 32-րդ տարեդարձը։ Այս հռչակագիրը ընդունել է առաջին գումարման գերագույն խորհուրդը։ Իմ հայրը Ֆերդինանդ Ղազարյանը նույնպես եղել է գերագույն խորհրդի պատգամավոր։ Ես հիմա կոչով դիմում եմ առաջին գումարման գերագույն խորհրդի բոլոր պատգամավորներին, ովքեր որ ողջ են, ովքեր առողջ են եւ ովքեր գտնվում են Հայաստանում։ Ես խնդրում եմ, որպեսզի նրանք այս տարի 2022 թվականի օգոստոսի 23-ին հավաքվեն Մելիք Ադամյան փողոց 1 հասեյում գտնվող կառավարության շենքի նիստերի մեծ դահլիճում, որտեղ ուղիղ 32 տարի առաջ իրենք ընդունել են մեր պետության հիմնադիր փաստաթուղթը, Հայաստանի անկախության հռչակագիրը։ Հետաքրքիր զուգադիպությամբ առաջին գումարման գերագույն խորհրդի պատգամավորներ են եղել Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, որ այդ պահին եղել է գերագույն խորհրդի նախագահ եւ ստորագրել է անկախության հռչակագիրը, Հայաստանի երկրորդ նախագահ եւ Արցախի առաջին նախագահ Ռոբերտ Քոչարյանը, Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, Հայաստանի առաջին վարչապետ Վազգեն Մանուկյանը, Հայաստանի նախկին վարչապետեր Խոսրով Հարությունյանը, Տիգրան Սարգսյանը։ Այս գերագույն խորհրդի կազմում են եղել մեզ հայտնի բազմաթիվ երևելի գործիչներ, նրանցից ոմանք ցավոք սրտի այլևս մեզ հետ չեն, բայց մեզ հետ է նրանցից շատերի ոգին։ Եվ ես խնդրում եմ,
որպեսի գերագույն խորհրդի պատգամավորները անկախ նրանց հանդեպ, նրանցից յուրաքանչյուրի հանդեպ ունեցած մեր վերաբերմունքից, նրանք հետագայում տարբեր քաղաքական գործունեություն են ծավալել, հասարակության մեջ տարբեր վարկանիշ, հեղինակություն, հարգանք կամ անհարգանք են ունեցել, կապ չունի, ես էլ նրանցից շատերի հանդեպ ունեմ այլ վերաբերմունք, բայց այս պահին ես նրանց բոլորի հանդեպ ունեմ միասնական վերաբերմունք, նրանք Հայաստանի անկախության հայրերն են, եւ նրանք պետքա տեր կանգնեն իրենց ստեղծած պետությանը եւ փոխանցեն այդ պետությունը մեզ, որպեսզի մենք այդ պետությունը փոխանցենք մեր զավակներին։ Ես գերագույն խորհրդի նիստերի դալիջ մտնելու իրավունք չունեմ, որովհետև ես պատգամավոր չեմ եղել, բայց ես իմ հայրիկի ոգով գալու եմ այդ օրը, կանգնեմ իրենց կողքին նիստերի դալիջի բակում, եւ հիմա կոչ եմ անում Հայաստանի բոլոր քաղաքացիներին, ովքեր տեր են Հայաստանի Հանրապետությանը, ովքեր տերն են մեր պետությանը, գալ կանգնել այդ մարդկանց կողքին եւ օգոստոսի 23-ին կազմակերպել 6 հանրահավաք Հանրապետության հրապարակում։ Ես այս ասուլիսից անմիջապես հետո վարչապետի աշխատակազմ եմ փոխանցելու մի գրություն, որով խնդրելու եմ վարչապետի աշխատակազմի ղեկավարին օգոստոսի 23-ին այդ դահլիճը տրամադրել գերագույն խորհրդի խորհրդանշական նիստ հրավիրելու համար։ Եթե նրանք չտրամադրեն, բնականաբար կփորձեն գտնել այլ վայր, բայց աշխարհագրորեն դա պետք է լինի այս տարածքում։ Հետևաբար օգոստոսի 23-ին ժամը լրացուցիչ կհայտնենք, խնդրում եմ մեր քաղաքացիներին ոչինչ չպլանավորել եւ հավաքվել Հանրապետության հրապարակում։ Եվ դուք կտեսնեք, թե մենք ոնց ենք քշելու այդ սրիկա փողոցից իշխանություն եկած խուժանին, եւ ոնց ենք փրկելու մեր պետականությունը նրանց կեղտոտ ճանկերից։ Մենք դա կարող ենք անել միասնաբար օգոստոսի 23-ին, եւ դրանով կփրկենք նաեւ մեր հայրենիքը եւ Արցախը, որովհետեւ Արցախը ճշտամուն հանձնելու, Բերձորը աղավնուն ճշտամուն հանձնելու, Հայաստանը ճշտամուն հանձնելու որևէ իրավական հիմք գոյություն չունի, միակ իրավական հիմքը, որը ստեղծել է այս պետությունը, դա Հայաստանի անկախության հռչակագիրն է եւ Հայաստանի սահմանադրությունը։ Եվ մենք չենք կարող թույլ տալ, որ պատահապաշտ արկածախնդիր սրիկաները նենգաբար խափեությամբ զավթեն մեր ժողովրդի վստահությունը եւ իշխանությունը, եւ թույլ չենք տալու այն ծառայեցնել Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի ճշտամիների շահերին։ Իսկ ինչպես եք պատկերացնում այդ գործընթացը, մեկ ամսի ժամկետը մոտավորապես նշեցի, ինչի արդյունքում պետք է նրանց իշխանությունը, ինչ գործիքա կազմեք կիրառելու, հարահավաքներ, գործողություններ, ճանապարհներ կգեն, ինչն է բերելու Նիկոլ Փաշինյանը հաջորդական հարկավես, որ դուք տեսանք, որ տեղական հարահավաքները եւ նշած գործողությունները չանգեցրեցին նրան։ Ուրեմն ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու հնարավոր բոլոր հանրահավաքները, երթերը, բողոքի անհնազանդության գործողությունները արդեն կազմակերպվել են։ Մենք մեր քաղաքացիներին լրացուցիչ այդ իմաստով ծանրաբեռնելու անհրաժեշտություն չենք տեսնում։ Ժամանակակից ինֆորմացիոն տեխնոլոգիաների պայմաններում ամենևին պարտադիր չի ասելիքը մարդուն փոխանցելու համար մարդու հետ շփվել ֆիզիկապես։ Մենք ընդամենը 3 հանրահավաք ենք նախատեսում այս ընթացքում։ Օգոստոսի 23, սեպտեմբերի 2-ին արդեն իսկ հայտարարված է դիմադրության շարժման հանրահավաքը։ Դա կլինի երկրորդ հանրահավաք։ Ես կոչ եմ անում բոլորին դրան մասնակցել։ Ես էլ եմ մասնակցել, ինչպես միշտ, ինչպես մասնակցել եմ բոլոր հանրահավաքներին, եւ վերջին հանրահավաքը պետք է լինի Նիկոլ Փաշինյանին ազգային ժողովում պաշտոնանք անելու նախաձեռնության քննարկման ժամանակ ազգային ժողովի Բաքու։ Այս պահին գոյություն ունի Նիկոլ Փաշինյանին իշխանությունից վռնդելու 3 սահմանադրական ճանապարհ։ Մենք գնալու ենք բացառապես սահմանադրական օրինական հիմքերով։ Առաջինը դա իր գիտակցված հրաժարականն է վարչապետի պաշտոնում։ Սահմանադրությունը թույլ է տալիս վարչապետին ցանկացած պահի հրաժարական տալ։ Մենք պատրաստ ենք գնալ նրա հետ խոսել,
բացատրել, որ նա մեր ժողովրդի ամենամեծ թշնամին է, պատուհաս մարդը կարող է հասկանա։ Եվ եթե դա հասկանալուց հետո հրաժարական տա, դա մի տարբերական։ Երկրորդ տարբերակը, դա իրավական տարբերակն է, որը ցավոք սրտի մինչ այժմ գործի չի դրվել գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի հանցավոր անգործության հետևանքով։ Նիկոլ Փաշինյանը բազմաթիվ դրվագներով իրականացրել է պետական դավաճանության եւ այլ ենթադրյալ հանցագործություններ։ Եվ գլխավոր դատախազը որևէ գործունքալ չի ձեռնարկել։ Զոհված զինծառայողների ծնողների դիմումին վրա հարուցված քրեական գործով նրան որպես մեղադրյալ ներգրավելու եւ ձերբակալելու ուղղությամբ։ Նիկոլ Փաշինյանը խոստովանական ցուցմունք է տվել, որ թշնամուն է փոխանցել ռազմական բնույթի հույժ գաղտնիք հանդիսացող տեղեկություններ, ականապատ դաշտերի քարտեզներ, այդ հանցագործությունը կատարել է երկու անգամ եւ դրանով իսկ օգնել է թշնամուն դիրքավորվել Հայաստանի եւ Արցախի սահմաններից դուրս եւ իրականացնել նոր ռազմական գործողություններ մեր պետության եւ մեր ժողովրդի դեմ։ Այդ $200 Facebook-ով ինչ որ մի սիրուն աղջիկա պրոֆիլին տեղեկություն փոխանցած մարդուն դատում են, բայց միլիոնավոր դոլարների արժեք ունեցող ռազմական բնույթի հույժ գաղտնիք հանդիսացող տեղեկությունը թշնամուն փոխանցած եւ այդ մասին ինքնախոստովանական ցուցմունք տված մարդը դեռևս գտնվում է ազատության մեջ եւ նրա ազատության մեջ մնալը նոր վտանգներա պարունակում պետության համար։ Նա խոստովանել է ներեցեք, որ մեր 44 օրա պատերազմի ընթացքում Հայաստանում ռազմական դրույթ է հայտարարվել, բայց պատերազմ չի հայտարարվել, այսինքն նա չի հանդիսացել զինված ուժերի գլխավոր գերագույն հրամանատար, բայց տվել է խոստովանական ցուցմունքներ, որ միջամտել է զինված ուժերի ղեկավար կազմի որոշումներին, կամ փաստել, որ ինքը, նրա կինը, նրա տեղակալ փոխվարչապետ Ավինյանը, ազգային ժողովի նախագահը եղել են պաշտպանության բանակի հրամանատարաշտաբային կետում, մասնակցել են որոշումների ընդունմանը, ինչ իրավունք իրանք չունեին։ Դեռևս դատախազը քրեական գործ չի հարուցել այս ռազմական հանցագործությունների համար բազմաթիվ դրվագներով։ Սա երկրորդ տարբերակն է։ Եվ երրորդ տարբերակը առաջացել է այս տարվա օգոստոսի 2-ից հետո, նրա պաշտոնում ընտրվելու առաջի տարելիցից հետո, երբ ազգային ժողովի պատգամավորների 1/3-ը իրավունք ունեն անվստահության նախաձեռնություն ցուցաբերեն վարչապետին անվստահություն հայտնելու։ Դրա համար նրանք պետք է ունենան սահմանադրության պահանջով վարչապետի թեկնածու։ Առայժմ երկու ընդդիմադիր խմբակցություններ, ովքեր ունեն այդ իրավունքը, չունեն վարչապետի թեկնածու, չեն հայտարարել դրա մասին։ Մենք ունենք գաղափար վարչապետի թեկնածուի ընտրության, բայց այս մասին այսօր ես չեմ շտապում դրա մասին հայտարարել, որպեսի պատշաճ կերպով դա քննարկենք մեր ընդդիմադիր դաշտի, այսինքն այն մարդկանց հետ, երկու խմբակցությունների, ովքեր տանելու են այդ որոշումը պարլամենտ, որպեսի իրենք դրա հետ համաձայն լինեն, որպեսի դա չձախողվի։ Դրա մասին կհայտնենք ավելի ուշ։ Կարո՞ղ եք ասել, պաշտոնական գործընթացի համար այո, միանշանակ համարում եմ, որովհետև համաձայն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության պատգամավորները որոշում են կայացնում ոչ թե խմբային, այլ անհատապես։ Պատգամավորները որոշումներ են կայացնում ոչ թե խմբակցության որոշումներով, այլ յուրաքանչյուրը անհատապես, առաջնորդվելով իր խղճով եւ համոզմունքներով։ Բայց 2018 թվականին այս ելույթը ընթերցած Նիկոլ Փաշինյանի թեկնածության օգտին քվեարկել է ոչ միայն ելք խմբակցության պատգամավորները, ում ընդհանրապես ինքը հանդիսանում, այլ նաև ազգային ժողովի այլ պատգամավորներ։ Հիմա ինչի պետք է բացառել, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները չպետք է կողմ քվեարկեն Նիկոլ Փաշինյանին անվստահության հայտնելուն։ Եվ որ մենք միասնական թեկնածուով կգնանք ազգային ժողով, եւ ազգային ժողովն կլինի մեր վերջին հանրահավաքը, բոլոր քաղաքացիները, ովքեր ուզում են այս իշխանությունը փոխվի, մի անգամ գոնե կյանքում պետք է իրանց նեղություն տան։ Եվ այդ հանրահավաքի ժամանակ, եթե այդ 71 ավազակախումբը դուրս կգա հայ ժողովրդի դեմ, ուրեմն երկար մտածելու առիթ կունենան իրենց հետագայի համար։ Խորհրդարանական ընդդիմությունը արդյոք գնալու է վարչապետին, ինչ
մետրի գործընթացին, քանի որ հստակ դեռ չեն հայտարարում, որ սեպտեմբերին այդ գործիքակազմից օգտվելու են, եւ դեռ շարժումը որքանով ծապենի դիմադրության։ Այս շարժումը դիմադրության շարժման հետ կապ չունի, այս շարժումը դիմադրության շարժման հետ չի հակադրվում ոչ մի իմաստով։ Այսինքն սա առանձին գործընթաց է, փող լրացնող Եվ չի հակադրվում այն գործողություններին, որը իրականացնելու են դիմադրության շարժման գործընկերները, որովհետև մենք բարձր ենք գնահատում այն աշխատանքը, որը իրենք մինչև հիմա իրականացրել են, եւ մենք լրացուցիչ ուժով փորձում ենք օգտակար լինել նրանց, իսկ ինչ վերաբերում է անվստահության գործընթացին, դիմադրության շարժումը հայտարարել է, որ իրենք այդ գործընթացը կսկսեն այն ժամանակ, երբ որ կունենան համոզմունք, վստահություն, որ դա կբերի ցանկալի արդյունք։ Իսկ հասարակական մեծ մոբիլիզացիան կարծում եմ հենց առաջ կբերի այդ վստահություն։ Պարոն Մազարյան, Գերագույն Կորտի նախնի պատգամավորները նոր դեպքասան օգոստոսի 23-ի կազմակերպելիք նիստի մասին, թե նախնական համաձայնություն կա այն ամենը։ Ես առիթ ունեցել եմ մասնավոր հանդիպումներ ունենալ Գերագույն խորհրդի այն պատգամավորների հետ, մի քանիսի հետ, որոնց որ անձնապես ճանաչում եմ։ Եվ անկեղծ ասած ստացել եմ շատ դրական արձագանք, ում հետ որ հանդիպել եմ։ Հայաստանում գոյություն ունի նաև Գերագույն խորհրդի ակում հասարակական կազմակերպությունը, իմ հայրը դրա հիմնադիր անդամներից է եղել, եւ ես խոսել եմ նաև այդ կազմակերպության նախկին ղեկավարը Ռուբեն Թորոսյանն է, որը հիմա բնակվում է Միացյալ Նահանգներում, նա նույնպես ոգևորություն ունեցել այս գաղափարից, բայց նա հիմա Հայաստանից դուրս է գտնվում։ Կազմակերպության հիմիկվա նախագահը գտնվում է Արցակուրցում, իր հետ խոսել եմ, առաջիկայում կհանդիպեմ, որպեսզի նաև իրենց ջանքերը գործադրեն կազմակերպական իմաստով այդ խորհրդանշական նիստը կազմակերպելու համար։ Պարոն Ղազարյան, դուք խոսեցիք անկախության հռչակագրի նախանշած սկզբունքներից շեղվելու մասին գործող իշխանության, բայց նաև կան կարծիքներ, որ գործող իշխանությունը շեղվել է վերջին խորհրդարանական ընտրություններում իսկ ներկայացրած նախընտրական ծրագրից, մասնավորապես Արցախի ինքնորոշման ճանաչման դրույթից։ Արդյոք սա չի նշանակում, որ այս փաստի ուժով իշխանությունը դադարում է լինել լեգիտիմ, եւ արդյոք սա չի նշանակում, որ հնարավոր է սահմանադրական դատարանում նոր պրոցեսներ սկսել։ Ուրեմն սահմանադրական դատարանում որպեսի պրոցես տեղ ունենա, պետք է սահմանադրական դատարան դիմող սուբյեկտներից մեկը, ով որ իրավունք ունի դիմելու, դիմի սահմանադրական դատարան, ընդ որում այն հարցով, որ ինքը իրավունք ունի դիմի սահմանադրական դատարան։ Այսինքն այդ հարցը իրավական իմաստով խրթին է։ Բայց այն, որ այս իշխանությունը ոչ լեգիտիմ է, ես էլ ասեցի, դուք էլ ձեր մեկնաբանությամբ հաստատեցիք, այո, այս մարդիկ իշխանության են եկել խաբեությամբ։ Եսե 2018 թվի պատգամավորները կողմ են քվեարկել Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրվելուն։ Ինչի՞, որովհետև լսել են այս ելույթը։ Այսինքն կողմ են եղել, որպեսզի նա գա իշխանության Արցախը դե յուրե ճանաչելու համար։ Բայց եթե հիմա ինքը հակառակն է ասում, նա ո՞նց կարա մնա իշխանության։ Եթե նա բացատրում է դրանով, որ 2021 թվականին եղել է ընտրություն եւ ժողովուրդը, այսպես ասած, իրան վստահություն է տվել, ես դրա մասին խոսել եմ, դա ընտրություն չի եղել, դա եղել է մաքուր ապօրինի իշխանազավթում, որովհետեւ ինքը Հայաստանի պատմության մեջ միակ վարչապետն է, որ հրաժարական տալուց հետո աշխատել է վարչապետ։ Եվ գնացել է ընտրությունների վարչապետի պաշտոնում, եւ իր քաղաքական ուժը պարլամենտում ունեցել է մեծամասնություն, երբ պարլամենտը անցել է ամենը երկու քաղաքական ուժ Հայաստանի պատմության մեջ աննախադեպ։ Հայաստանի պարլամենտում մշտապես 5 քաղաքական ուժ ա եղել։ Միայն Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք ա եղել, որը 2018 թվին 3 քաղաքական ուժ ա եղել, 3-ն էլ իշխանական, ինքը ԲՀԿ-ն, Լուսավոր Հայաստանը, որոնք մինչև ընտրությունը կոալիցիայի անդամներ էին։ 2021-ի ընտրություններին պարլամենտ անցել ամենը 2 քաղաքական ուժ, որոնցից մեկը ինքնաինքն էլ եղել ա վարչապետ։ Այսինքն ինքը խաբեությամբ սկզբից իշխանությունը վերցրել ա, հետո ապօրինություններով, տարբեր ապօրինի եղանակներով պահել այդ իշխանությունը ստիպողաբար, այսինքն դա չի կարելի համարել քվև նորից վստահություն։ Անգամ 2021 թվին ինքը չի ասել, որ ես գալիս եմ Արցախը ճշնամուն հանձնելու համար։ Սա հիմա օրինակ ասենք Արցախի բնակիչներին մի հատ ճանաչված պետության
ճանաչված նախարար, որը ճանաչված է քրեական պատմություններով, յուրացումներով, փողերի ինչ որ անօրինավետ օգտագործման, գնաց էլա Բերձորի բնակիչներին եւ Աղավնոյի բնակիչներին, ասում է օգոստոսի 25-ին ձեր տներից դուրս եկեք։ Այդ նույն բանը ասեն, ես հիմա Շենգավիթում եմ ապրում, մեր վարչական շրջանի ղեկավարի տեղակալը գա մեր շենքի բակում, վաղը, մի հատ ժողովանի, ասի ուրեմն սեպտեմբերի 12-ին այդ շենքի բնակիչներով շենքից դուրս եկեք, գնացեք, տները վնաս չտա, գույքը թո մնա, ապակիները չջախ, գնացեք ձեր տներից։ Հարցում ենք, ասում ենք, ինչի գնա, ուր գնա, ինչ ա եղել, պատերազմ ա եղել, չի եղել, միջազգային պայմանագիր է կնքել, չէ կնքել, հանրաքվե է կարել, չէ կարել, բայց ինչի պիտի, ասենք, մի նախարարի օդի մեջ եղած խոսքով մարդը ինչի պիտի ունես զրկվի։ Սա ով ա ում խոստացել։ Արայիկ Հարությունյանը նախագահի պաշտոնում ընտրվել է 2020 թվականին, նա անձամբ ա գնացել Աղավնո եւ Բերձոր, խնդրել ա, որ մարդիկ իրա օգտին քվյարկեն, որպեսզի նա այդ մարդկանց բարեկեցությունը ապահովի, անվտանգությունը ապահովի։ Հիմասքի ինքը չի գնում, ինչ որ մի հատ Խանոմյան ուղարկում, ասում է գնա մարդկանց ասած ու տներից դուրս գա, ո՞նց կարա տես բանի հետ նորմալ մարդը հաշտվի, սես պետություն որտեղ ա եղել, ո՞նց կարա տես պետությունը այս ձևով ղեկավարի, ու սա հետևանքներ ա, չէ, մենք ինչքան ժամանակ աղաղակում ենք, ասում ենք եթե սրանց թույլատրենք նոր աղետ ալելու։ Ես ասել եմ, չէ, որ ես ճանապարհից Լաչինի միջանցքից մեզ հանելուց մենք կորցնելու ենք Արցախ գնալու հնարավորությունը։ Ես իսպես չի, որ ես Մարկարեի համբավ ձեր բերեմ, ասեմ տեսակ իմ ասածները ո՞նց եղան, ինձ դա պետք չի, ինձ պետք ա, որպեսզի կանխենք մենք այն աղետը, որ այնքան տեսանելի է, այնքան պարզ ա, եւ սա հնարավոր ա միայն այս իշխանություններին, որ հիմա պատկերացրեք Նիկոլ Փաշինյանի փոխարեն ստեղից կանգնած մարդկանցից բոլորը նորմալ մարդիկ են, մեկը լինի Հայաստանի վարչապետ, պիտի հանի նոյեմբերի 9-ի փաստաթուղթը եւ ասի գրածա, որ ճանապարհի փոփոխություն, միայն ճանապարհի փոփոխություն կարա լինի միայն Լաչինի միջանցքի ներսում, այն էլ կողմերի համաձայնությամբ։ Սա օգոստոսի 4-ին հայտարարել է կառավարության նիստում, որ ինքը համաձայնություն չի տվել որևէ նախագծի։ Եթե ինքը համաձայնություն չի տվել, նշանակում է ամեն ինչ մնում է այնպես, ինչպես որ եղել է նոյեմբերի 10-ին, ոչ մի բան չի փոխվում։ Բայց ո՞նց են մարդկանց իրենց տներից անում։ Հիմա պարզ ա, չէ՞, որ ռուս խաղաղապահները, մեկը պետք ա դրանց հետ խոսի, չէ՞, ասի հարգարժան պարոն գեներալ-մայոր, դու ստեղ ես եկել մի բանի համար, որպեսզի կատարես քո նախագահի ստորագրության փաստաթղթի պահանջները։ Ես իրա խոհ չի, որ ասենք ռուս գեներալին ավել բան խոհ չեմ ասում, քան ինչ որ գրած ա նոյեմբերի 9-ում, ասում ա դու ստեղ ես, որպեսզի ապահովես Լաչինի միջանցքով անվտանգ տեղաշարժը։ Քո նախագահը այլ փաստաթուղթ ստորագրել ա, թե չէ։ Չի ստորագրել, բայց դու ո՞նց ես հրաժարվում քո նախագահի հրամանը կատարելու։ Ասում են, որ փաստաթղթից է բխում պարոն Ղազարյան, և Արայիկ Հարությունյանը ասում է, որ տարբերակներից լավագույնն է։ Արայիկ Հարությունյանը ո՞վ է։ Արցախի նախագահը այն Պաշտոնյանը, որը համաձայն Արցախի սահմանադրության 94-րդ հոդվածի պարտավորը ապահովել Արցախի անվտանգությունը, տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը։ Այսինքն Արցախի նախագահը սահմանադրական կարգավիճակա, սահմանադրական պարտականությունը կատարելու համար։ Եթե նա իր սահմանադրական պարտականությունը չի կատարում, սահմանադրական կարգավիճակը ո՞նց է պահպանում, ու լավ խոսում է, բանավոր։ Ես իրան հարցրել եմ, հանդիպել եմ, ասում եմ դու ես ավելի հեղինակավոր մարդ, թե Իլհամ Ալիև։ Ինքը խոստովանել է, որ Իլհամ Ալիև, ու օբյեկտիվ է իր գնահատականը։ Բայց ասում եմ, եթե դու հայտարարություն ես անում, նայել է անում, մենք որի հայտարարությանը ավելի լուրջ վերաբերվենք, ազդեցիկ հեղինակավորի, թե անազդեցիկ անհեղինակավորի։ Դու չես տեսնում, որ դրա ասածներն ա ըլնում, դրա ասածներն ա իրականություն դառնում, իսկ դրան մի բան գոյությունի դիմադրության ցույց տալ, դիվանագիտական
եւ անհրաժեշտության դեպքում ռազմական։ Ինձ հետաքրքիր է, թե ինչ են մտածում հիմա Հայաստանի զինված ուժերի եւ Արցախի պաշտպանության բանակի գեներալներն ու սպաները։ Եվ Հայաստանի եւ Արցախի սահմանադրությամբ ասում եմ, որ զինված ուժերը ապակաղաքական են, այսինքն քաղաքական որոշումներ հետ իրանք գործ չունեն, եւ սահմանադրական պարտավորություն ունեն ապահովեն պետության անվտանգությունը, սահմանների անձեռնմխելիությունը։ Այսինքն, եթե հիմա դուք կատարում եք Զաքիր Հասանովի հրամանը, եւ Զաքիր Հասանովի հրամանով նահանջում եք, ես ուզում եմ հասկանամ, դուք ում զինված ուժերն եք, Հայաստանի Հանրապետության, թե Ադրբեջանի Հանրապետության։ Դուք պարտավոր եք ապահովել մեր քաղաքացիների անվտանգությունը։ Աղավնոյի եւ Բերձորի բնակիչները հարկեր են վճարում, որպեսզի դուք գոյություն ունենաք եւ ապահովեք իրանց խաղը, իրանց երեխեքի լողանալը Աղավնոյի գետում։ Այդ ձեր պարտականությունն է։ Եթե դու դա չեք կատարում, այդ փողերը, որ ստանում եք պրեմիաներով, ինչի համար է, աջրաբեդ խաղալու։ Պարոն Խասարյան, խոսեցիք այս իշխանությունների հերացման մասին, որը լինելու է բացառապես սահմանադրական ճանապարհով։ Այդպիսի փորձեր եղել են եւ հաջողությամբ չեն պսակվել, ինչ եք կարծում, այս անգամ կստացվի սահմանադրական ճանապարհով։ Ուրեմն, կա մի ձև, ոչ մի սխալ բան չի արվել։ Մեզանից յուրաքանչյուրը ունի հանրային աջակցության կարիք։ Ես հիմա անկեղծ հուզված եմ այստեղ տեսնալով այսքան մարդու, այսքան մարդից յուրաքանչյուրը միլիոնավոր մարդու արժեք ունի։ Մենք այսպես կամած յուրաքանչյուրս մեր, ես ով եմ այս մարդկանց համար, ոչ մի մարդ, ոչ իմ հիմնարկի աշխատողներն են, ոչ ճանաչում եմ այս մարդկանց, ոչ բան եմ պայմանավորվել իրանց հետ, ոչ իմ հետ ակնկալիք ունեմ, ոչ շահեր ունեն իմ հետ, ոչ մի կապ ես այստեղ գտնվող մարդկանց հետ չունեմ, բայց այս մարդիկ հիմա դժվար ասել, իրանք են ինձ հետ, ես եմ իրանց, այս մեզանից ոչ մեկի կարգավիճակը ստեղ մեկս մյուսից չի տարբերվում։ Եթե մենք միասնաբար ուժ կանգնենք, ես սրան գիտեք քանի րոպեում կվռնդեմ իշխանությունից, ես ով ասա, մի թեթև աջակցություն, մի թեթև, ինչ ապետ, հիմա ես ասում եմ, ուզում եմ գամ, հետը հանդիպեմ, ես խո դրա ակաժները չեմ պոկելու, ես խո դրա շորերը վերից չեմ, խո չեմ ծեծը, ես կյանքում մարդ ծեծած չկամ, ես որևէ բռնություն, գործած, մի մարդ չկա, որ իմ գործողություններից մինչև հիմա տուժած լինի, պիտի գնամ հետը խոսեմ ուղիղ եթերում, հիմա եթե ինձ հիմա այսքանով էլ որ գնանք, ասեմ ուզում եմ քո հետ հանդիպեմ, չի ընդունի, ասի ով ես, չեմ ընդունի, բայց ինքը չի կարա չընդունի, եթե ես հրապարակում, լիքը մարդ լի, ես էլ ասեմ ընդամենը ուզում եմ քո հետ խոսեմ, բացատրեմ, որ դու սրիկա ես, այո, վերջը անգրագետ տղա ես, դասերակություն չես հասկանում, ես քեզ կբացատրեմ, ես դասախոս եմ, գիտես քանի կոպես ուսանող եմ ունեցել, բացատրել եմ, հասկացել եմ, քեզ է կբացատրեմ, դու էլ կհասկանաս, չես հասկանա, ջանդ սաղելու, ձևը կգտնեն քեզ վրընդելու, բոլոր ձևերը կա, այտենց ձև չկա, այտենց գործողություն չկա, որը իրականացնելուց մենք կարողա ձեռնպահ մնանք, որովհետև ավելի թանկ բան, քան մեր հայրենիքն է, գոյություն չունի։ Մենք հիմա ասել ենք մի իրավիճակի, որ սա հերթով սաղի սպանում է, Արմեն Գրիգորյանի սպանել, եթե հիմա նա պետք է մեզ սպանի, էլ մենք ինչից ենք անհանգիստ, էլ ինչին ենք մենք սպասում, սպասում ենք, որ հերթով սպանի, սպասում ենք, որ հերթով կամ մեզ տեղը անի, էլ սպասելու տեղ չկա։ Դրա համար ես ասում եմ, մենք մեր ժողովրդին չենք անհանգստացնելու հանրահավաքներով, հիմա ասենք, թե ենթադրենք մի հատ հանրահավաք անենք, այսօր մի հատ երթ անենք, գնանք դուր, ինչ ապու, անցել է, արել ենք, ինչ որ պետք էր անելու արվելը, հիմա ես իմ ասացի գաղափարական հենքը անկախության հռչակագիրն է, ես ոչ մի նոր բան չեմ ասում, ես ընդամենը ասում եմ, այս պետությունը ստեղծած մարդիկ, խնդրում եմ եկեք տեր կանգնեք ձեր ստեղծած պետությանը, իմ հերը ոչ չի, որ հիմա ինքը այս պետությունը փոխանցի ինձ, եկեք դարեք իմ հոր փոխարի, ես ձեզ խնդրում եմ ոչ միայն որպես Հայաստանի քաղաքացի, այլ նաև որպես ձեր գործընկերոջ զավակ, խնդրում եմ ձեր զավակների փոխարեն,
մեզ բոլորիս համար եք ձեր այս անկախության սերնդին են մարդիկ, ովքեր ծնվել են այս երկրում, ովքեր մեծացել են այս երկրում, եւ հիմա հանգչում են Եռաբլուրում, իրենց կյանքն են տվել այս երկրի համար։ Եկեք Տեր կանգնեք նրանց պայքարին, նրանց ընտանիքների ամենաթանկ կորստին։ Եկեք Տեր կանգնեք, ով ասա, ով ասա, որ գա տիրանա մեր այս լուսավոր երկրին եւ տանի մեզ կործանման։ Եկեք վրընդենք, այսինքն Նիկոլ Փաշինյանին իշխանությունից վրընդելը դա անկախության հռչակագրի պահանջը։ Եվ մենք որպես այս երկրի քաղաքացիներ դա պետք է իրականացնենք։ Իսկ մարդկանց չենք չարչարում։ Ես հիմա մի բան եմ խնդրում։ Անկախության հայրերին հրավիրում եմ նիստի խորհրդանշական, որ սիրուն հագնվեն փող կապով։ Այդ օր իրանց հետ կան գեներալներ, մեդալներով, իրանց շքանշաններով ցույց տանք, որ մենք պետություն ունենք, մենք այս անլվանների հույսին չենք մնացել։ Գանք հավաքվենք, ուժը ցույց տանք մեր երկրին։ Տեր կանգնենք մեր պետությանը, ժողովրդին էլ ասենք, եկեք պահենք, մեկս մյուսին աջակցենք, հանենք շպրտենք դուս, կառավարենք մեր երկիրը, զարգացնենք մեր երկիրը։ Մենք չենք մնացել սրանց, ովքեր են սրանք, իրար հետ հանցավոր կապերով կազված, միատ կազմակերպված հանցախում։ Ինչի՞ մենք պիտի ենթարկվենք սրանց։ Սրանք պիտի մեր ենթարկվեն Հայաստանի սահմանադրությամբ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Եվ ժողովուրդն է որոշում, թե ով պիտի, եւ ես քեզ ժողովուրդը ինքը չի, Ախուրյանցի անոն չի, Ալեն Սիմոնյանի մաման չի։ Այս ժողովուրդ ունի շատ որակով հասարակություն եւ տեր է կանգնելու իրա երկրին։ Այո, այո։ Լրագրողները վերջացնեն, եթե հարցերն են։ Ես չեմ կարող որևէ մեկի փոխարեն որոշումներ կայացնել։ Ես կարծում եմ, որ միապար հայրապետի եւ փորձառությունը եւ իմաստությունը հավարարը, որպեսզի ինքը եկեղեցու դիրքորոշումը եւ եկեղեցական խորհուրդը իրենց որոշումը արտահայտի։ Ես կարող եմ խնդրել, որպեսզի հոգեորականը, երբ որ լայն հասարակության մասին ենք խոսում, դրանում պետք է լինեն եւ քաղաքական գործիչները, եւ հասարակական, եւ մշակութային, եւ հոգեոր, եւ բիզնեսը, բոլորս միասին պետք է համատեղենք մեր ջանքերը, բայց ես չեմ կարող եկեղեցուն խորհուրդ։ Ես որպես եկեղեցու զավակ ինքս խոնարհ եմ իրենց որոշումների կատարմանը։ Պարոն Ազարյան, զինվորականներ, ազատամարտիկներ երեք պաշտպանության նախարարությամբ կոնֆերանսում եւ ցենք է ընդունում, որպես դիպլոմատ եւ ազատնույն պաշտպանություն իրականացնել, նաեւ Արցախում են նման խմբեր նախաձեռնության հանդես եկել։ Ձեր կարծիքով ինչու ցենք չի տրամադրվում եւ արդյոք հնարավոր է այս փուլում ինքնապաշտպանական մարտերի միջոցով աղավնուն վերձորը ներքին սուսը ընկել։ Ես կարծում եմ, որ շատ սխալ են անում, որ զենք են ուզում եւ կամավորական ջոկատներ են ձևավորում աղավնոյի կամ բերձորի պաշտպանությունը կազմակերպելու համար։ Դա պաշտպանության բանակի եւ Հայաստանի զինված ուժերի սահմանադրական պարտականություն։ Եվ իրենք են պարտավոր դա անել առանց որևէ մեկի կամավոր ներգրավվածության։ Այդ նույն խայտառակությունը մենք տեսել ենք 44 օրյա պատերազմի ժամանակ, եւ որ պետությունը ունի կանոնավոր բանակ, եւ որ հայտարել է համընդհանուր զորահավաք, համընդհանուր ոչ թե մասնակի, որին ենթակա են զորակոչի 20-ից 50 տարեկան բոլոր արական սեռի քաղաքացիները, պետության ղեկավարը կոչ անում, որ գյուղապետերը ջոկատ կազմեն եւ գյուղի բնակիչների հետ միասին գնան կռվեն կանոնավոր բանակների դեմ։ Դա անմտություն է։ Աղավնոյի եւ Բերձորի եւ Արցախի եւ Հայաստանի սահմանների պաշտպանությունը, Հայաստանի զինված ուժերի եւ Արցախի պաշտպանության բանակի սահմանադրական պարտականությունը։ Եվ եթե իրանք դա չեն անելու, ուրեմն ոչ մի դեպքում իրանք թող չմտածեն, որ իրանք հնարավորություն ա տրվելու այս խոտից առածելու։ Ոչ, եկամ են հասարակական կազմակերպությունը, որը վաղուց ղեկավարում է մի մարդ, որը հեղափոխությունը ավելի թանկ ու կարևոր է համարում, քան Արցախյան հաղթանակները, ու ինքը մի անելիք ունի,
որը ես չեմ իրան խորհուրդա, որպեսզի ինձ պատասխանատվության չենթարկեն։ Հերացեք, ես Ղարաբաղում եմ ծնվել, ես գիտեմ, թուրքերը մեր բաները սրբում էին, մաքրում էին, իրանք շատ հնազան ժողովուրդ են, դու ես մեզ մեր պատիվը գցել, այս հայերի պատիվը գցել, Թուրքմենիայի մեզ շատ է զիրում, ասում են, ինչ չի կատարում ձեր ազգի հետ, իրանք ուղղակի մեզ ապշած են, շատ հայեր կան Թուրքմենիայում, Կրասնավոր քաղաքից եմ ես, հերացի, հանուն քո Են փոքր երեխայի, ես իրան ինքը շատ սիրում աղջիկա, իմ թոռնուհու նման, հերացի, հանուն իմ եղբայրներին, որ մահացան 94 թվին, հետո ես 20 թվին, հետո նոր ես ամսի 3-ին, էլի մահացան, իմ մոտ է դվայորն սիստրայում բանը, տղան, խնդրում եմ, հերացի, թող ես աշխատը, ես ենք գներեք, էլի, можно по-русски я скажу. Я приехала из Туркмении, Казань, значит, Москва, Ереван. Нигде нету ни воды, нигде нету, чтобы кран открыл, там чистая вода, чтобы ты взяла, выпила. Воздуха даже нету. Херацит. Хантруменкес, херацит. Երկորից հետո ես կլինեմ այդ բանը, Սեփանակերտում, կմտնեմ ինքս Արայիկի աչքերը կպոկեմ նրա, կպոկեմ նրա աչքերը։ Ես չեմ մեր օդը, մեր ես սիրում աշխարհը, ինչո՞ւ եք խորտակվում, ամոթ ձեզ, պարոն Փաշինյան, հեռացի, եթե դու սիրում ես քո երեխաներին, եթե դու սիրում ես քո ազգը, Ինչի ես գործանում մեր երկիրը։ Արայիկի հարցին ես երկորից կլինեմ։ Ամոթ ես, ես մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլորին։ Շնորհակալություն եմ հայտնում այստեղ հավաքված մեր հայրենակիցներին, որոնք ազնվորեն ներկա են այս ասուլիսին հանդիպմանը։ Մենք հիմա ժամանակ ունենանք նաև առանձին զրուցելու բոլոր հետ, ես երկար ժամանակ դեռ կմնամ այստեղ։ Այս պահին նաև ուզում եմ ասել, որ ընթանում է հասարակական գործիչ Ավետիք Չալաբյանի դեմ անիրավի դատական պրոցեսը, և եթե կլինեն լրագրողներ, ովքեր ունեն ազատ ժամանակ, խնդրեմ, որպեսզի կենտրոնի ընդհանուր իրավասության դատարանում մասնակցեն նաև դատական ինստիտուտը լուսաբանելուն, որովհետև հասարակական ճնշումը իր որոշակի դրական դերակատարումը ունի այս սև ազգեստ դատախազի վրա, որը նստած է դատավորի աճում։ Շնորհակալություն եմ այդ բոլորին մեր հետագա գործընթացում։ Շատ կարևոր Դահլիճի վարձակալության ժամից դա կհայտարենք լրացուցիչ, այսինքն օգոստոսի 23-ին խնդրում եմ բոլորը պատրաստ լինել մեծ հանրահավաքի հանրապետության հրապարակում։ Իսկ կաղված, չէ, ժամը հայտնի կաղված կազմակերպական հարցերից, որովհետև այսօր նոր գրություն ենք տալի, դեռ չգիտենք, Մելիք Ադամյան դահլիճը կտրամադրեն, թե չէ, դրանք այնքան սրիկային, որ կարող են այն չտրամադրեն։ Ամեն դեպքում Մելիք Ադամյանում կլինի դա, այստեղ բալցոցիա կլինի, թե չգիտեմ, որևէ դահլիճում կլինի, դա կլինի այս տարածքում պլանավորել հանրահավաք, որի ժամը կհայտարվի լրացուցիչ կազմակերպական շահերից ելնելով, հիմա չենք ասում, որ հետո մեր ասացին պարտավորված չլինենք դժվարություններ ստեղծելու իմաստով։ Հարգելի լրագրողներ, մի վարկյան լսեք նոր, էլի, բարող ազարը, ես ուրախ եմ, շնորհակալ եմ ձեր մեկնաբանություն ավելի։ Ես միանում եմ ձեզ բոլոր լրագրողների հետ, 4 տարի ես անահանգներում պաշտպանել եմ մի գիտություն, որը բնության մեջ չկա, հասկանալի է, դա տորբոմոբիլա կոչվում, այս հրապարակի չափտեղը ես 1,000,000 կիլովատ էներգիա կոչվում, դրի այս 4 տարի, ես ունեմ պատենտները բոլոր ամերիկյան, 18 թվականին, ես եկել եմ Հայաստան,
Ես ունեմ նախագահ Տրամփի մյուսների, Ադամ Շիֆերի ծորագրությունը, ես ձեզ ասեմ, 600 գյուտ աշխարհարճակ, որը 210 տարի հայտագործվել է ամառ։ Ես նոր մտել եմ Facebook-ում։ Դուք հիմա մտածում եք այդ գյուտ նշանությունից հեռացնեք։ Ես գիտեմ, հետո արդեն մի գյուտ դրա ես կհասնեմ դրա։ Ես եթե դու հասնեք դրա, ուրախ։ Ուրեմն ես ես հաստատում ունեմ, որ ամեն ամիս 51 միլիարդ դոլարի մենք մեր ջուր, որը բուժի ճաշված է, ջուրը թափենք առաջ։ Ես մտել եմ ազգային ժողովանը, ազգային անվտանգություն։ Ես նամակ ունեմ Արտյոմ Պետյան։ Ես դիմել եմ ծե որ 10 միլիարդ դեպի մենք ես։ Եթե դուք դանեք, ես բյուջեի վերելեմ եմ դեպ տարակ։ Հաշկանալիա, բայց սրան հանելու համար մի հատ ճանապարհ կա։ Մենակ մի հատ ճանապարհ։ Մենք կրի դաշտում։ Ստե դրա մասին կա դրա մասին։ Հա, այդ անի կուրման պես։ Մենակ մի հատ ճանապարհ կա։ Մենք կրի ժամանակ, որ դրա մասին հակոգնում ենք, ես ամեն ինչ գրել եմ, իմել եմ դրա մասին։ Ես Ղարաբաղում հայրական ֆոնդեր դարձավ։ Ինքաձուն կաչային ստանդարտը կարող ազարյա թևերի թևերի հարմատում էին, մեջտեղից մտնում էին։ Ինչ է սրա թևերը